Այսքան ժամանակ իմ աղջիկը քո կնոջ պատճառով վախերի մեջ է ապրել, Գագիկ, դու հասկանում ես դա։ Լավ իմ ուղեղի մեջ չի տեղավորվում, ինչի համար ա զանգել կինդ աղջկաս։ Պարզապես ուրախացել ա, թե փորձել ա այնպես անել, որ աղջիկս էլ ընկնի Ռուզանի օրը։ Հիմա որս այդ այն ինչ-որ մի բան պատահի, դու քեզ կարանալու ես ներես։ Ռոբոտ, տեստում ես, որ առանց էլ վատ եմ, հիմա քո ես խոսալը ինձ չի օգնելու, ցավը տանը, մենակ վնասելու ա։ Բա ինչ անեմ, որ չմեղադրեմ։ Հիմա գնա, չգիտեմ, զանգի այդ համարին, կամ գնա հոպարի տուն, կարող է հոպարը ինչ-որ բան իմանա։ Իսկ դու ինչ ես ուզում ինձնից։ Հանգստացի։ Ինչ ես դու ինձնից ուզում, ես չեմ կարող հասկանամ, ուղղակի։ Զինդ կտրի։